Բոլի բարձրացան բոլոր պաշտոնյաներին չհամարձակվել քննարկել Բերձորի միջանցքի փոփոխության որևէ տարբերակ։ Այդ միջանցքն Արցախ Հայաստանի կապող նոյեմբերինի հայտարարության միակ երաշխավորված ճանապարհն էր։ Ինի, եւ որ ասում եմ, այս պայմանագիրը ստորագրում եմ ու ջանդանում եմ, չգիտեմ ինչ տեսեք, զարմուրանքը դեռ շարունակվում է տարածվել։ Ամենուր սա տարածում, այսինքն այս պայմանագրում նման բան չի եղել, ինչպես որ ասում են, դրանից հետո հանձնում է, շարունակում է ինքը իր ճանապարհը, եւ այսպես բազմաթիվ վտանգավոր բաների մասին խոսում, պիտի խնդրեմ դուք ինձ նորաբար հենց այս հարցից սկսեք։ Այո, ես հենց նշել եմ, որ բարևձեր, շնորհակալեմ, ես հենց այս հարցից էլ սկսելու եմ եւ կոչս ուղղելու եմ ընդդիմությանը, գործընկերներ, եթե դուք ուզում եք իսկապես, որ ձեր քայլերը ունենան ՕԳԳ, այսինքն օգտակար գործողության գործակից, ես առաջարկում եմ օրինակ վաղը նախատեսած ձեր հանրահավաքը տեղափոխել ամբողջությամբ Բերձոր, ես ձեզ հետ միասին, մենք բոլորս, մեր քաղաքական եւ բարոյական առաջնագիծը այսօր պիտի լինի Բերձորում։ Այսօր արաբոցյան ֆրանսիացի իմ գործընկերները, կարծեմ դուք եք տեսել իր կադրը, այդ կադրերը, ինձ ուղարկել են այն ասֆալտապատ ճանապարհը, վաղը չէ մյուս օրը Ալիևը ավարտում է Բերձորը շրջանցող ճանապարհի ասֆալտապատումը, եւ եթե ձեզ թվում է դուք ճիշտ եք, որ այդ ճանապարհը սարքում է ձեր համար, մեր համար, որ մենք Բերձորը եւ Աղավնոն շրջանցելով գնանք Ստեփանակերտ, դուք խորապես սխալվում եք, այդ ճանապարհը ասֆալտապատվում է, այդ ճանապարհը պատրաստվում է Սյունիքը զավթելու համար, եւ հիմա ես դիմում եմ խորհրդարանական ընդդիմությանը, Երևանի փողոցներում քայլելու բան չկա, մենք հիմա բոլորս միասին, ես պատրաստ եմ, որտեվ ես գիտեմ հիմա տարբեր գրել են, բա դու խիչ ես գնում, ես գնալու եմ, անկախ նրանից դուք կգաք թե չեք գա, ես գնալու եմ, որովհետև հիմա մեր առաջնագիծը պիտի լինի Բերձորը, ոչ թե դրեցի, որ Հայաստան դաշինքը պատիվ ունեմ Արցախում են հենց հիմա։ Այո, եւ շատ ճիշտ է, որ Արցախում են, այո, եւ ոչ թե երբ որ Բերձորը հանձնվի պրծնի, հրատապ միտինգ հրավիրեք այդ կապակցությամբ, ոչ, երբ որ գիծեք, կոչեք անուն, որ պատգամավորները պիտի լինեն, կենթանի պատ կազմեն, հիմա մենք բոլորս միասին կենթանի պատ պիտի կազմենք Բերձորում, որովհետև օրերի ընթացքում Բերձորում եւ Աղավնոյում բարձրանալու է Ադրբեջանի դրոշը, ավելին ինձ շատ տխուր տեղեկատվություն փոխանցեցին արդեն, որ Բերձորում սկսել են ապամոնտաժել, հա, էլեկտրական լարեր, ես չգիտեմ ինչքան, այսինքն ըստ էության քաղաքը պատրաստում են էվակուացիայի, քաղաքը պատրաստում են հանձնելու, երևի մի քանի, հա, մարդիկ էլ նորից իրենց տները կայրեն, կկանգնեն, ես չեմ ուզում տեսնել այդ տերասան տեսարանը, թե ինչպես են Բերձորում եւ Աղավնոյում մարդիկ, որպիսի իրենց տունը չհասնի թուրքին, վառելու իրենց տունը եւ քոչվորի նման, հա, այսպես գաղթի ճանապարհը բռնելու, կրկնում եմ, Երևանում դադարեցրեք այդ քայլերտները, ես հասկանում եմ, ես ցանկացած մարտավարություն կարող եմ հասկանալ, բայց ես կրկնում եմ, մեր առաջնագիծը հիմա Բերձորում է, եւ Նիկոլի բոլոր հղումները եւ տարբեր քաղաքական ուժերի հղումները, որ նոյեմբերի 20-ի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հուշագրով դա այլևս հանձնված է, մենք ոչինչ անել չենք կարող, այդ դեպքում եթե մենք ոչինչ անել չենք կարող, ինչ ասեմ, եկեք բոլորս ավախենք, այո, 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 վայրի չեցրեք, Ալիևինն էլ կնոջը բերեք, թողեք վերեն, այո, այո, այդ դեպքում մենք բոլորս հավաքվենք հանրապետության հրապարակում, հա, ով ուզում է ծնկաչոք հանձնվի, Հայաստանի բոլոր պետական հաստատությունների վրայից իջեցրեք Հայաստանի դրոշը, Արցախի պետական հաստատությունների վրայից իջեցրեք Արցախի դրոշը եւ հանձնվեք, ոչ, եւ հանձնվելով չլինելու, եւ սпасել այս նաեւ ուղված ընդդիմ ցանը, թե ինչ կասեն Պուտինի, Վարսավիրի, օկնականի, չգիտեմ, չայե փողի աշխատասենյակից, որpիսի դուք անցնեք կոնկրետ գործողությունների, եւս լուրջ չէ, բավարար է, մենք սպասենք, այն ժամանակ սպասում ենք Տրաբզոնից ինչ կասեն, հետո Բրյուսելից, հիմա էլ սպասում ենք, թե չգիտեմ, որ Ջ կլասի չայե փողի աշխատասենյակից ինչ կասեն, որ ընդդիմությունը վերջապես անցնի առավել առարկայական գործողությունների, եւ նորից
mi espes ha vrtovek khnadatutyunits yes zes chem khnadatum in kam im im nmanner ink na napatak vorov hetev yet vor zes chen zer sxalnere chen asum en bartuytits vor hankarts iren sxalnere asen kmegadrvenk nikoli jerahatsin jul ltsnelu mej duk sxala anum ek sxali hetevits isk zer sxalneri artyunkum duk darnumek nikoli tetvatsin ujegatsnumek nikolin yes chem uzum vor etpes lini vorov hetev nikola yev nikolakanutyuna հանձնել է Արցախը եւ հիմա հանձնելու է Հայաստանը։